Amen.
կրկնի պիտի ապրի։ Քրիստոսի հարության եզերական ծավալները երբեք ու երբեք չեն նշնցանացնում կամ ոչնչացնում երկրավոր կյանքի արժեք։ Այլ այն երկրավոր կյանքը դարձնում են հավիտենական կյանքի նախասրահ։ Առանց արության երկրավոր կյանքը պատահական է վերածվելու ընդամենը մի մրցած տարեցի։ Մի վայր, որ մրցանակ կարող է դառնալ փչացող նյութը, ամրով գեղեցկությունը, ջլատվող ուժը և օշիանցող իշխանությունը։ Առանց արության ջնջվում են բնակեցելը լեղքի և առաքինության, բարու և չարի, լույսի և խավարի։ Առանց արության չկա սահմաններ ու չկա ուղենիշեր, չկա նպատակներ ու չկա միջոցներ, վերջապես չկա կյանք, այլ կա միայն ու միայն սրբկած ու աննպատակ դիպված դեպի երեսում։ Այսպես է հատուկանը շղթումը, ոչնչացում կյանքը, մարդուն մխում ինքնաստվածացման, սեփական ցանկությունների և իրավունքների բացարձակացում։ Մինչդեռ արության լույսի ներքո կյանքի յուրաքանչյուր անդրվար ծնունդից մինչև մահ հրթության մի օղակ է հավիտենության շղթայում։ Արության լույսի ներքո երկրի գործերը արձագանք են ստանում երկրում և երկրի ջանքերը գանձեր են դառնում առողջության մեջ։ Երկրքին ու կրկին ճշմարիտ է առարկանը և ասում է, եթե Քրիստոս հարություն չի արել, ուրեմն ունայն է և իզուր է մեր հավատը։ Մեր ժողովուրդը անցել է հարյուրավոր, հազարավոր տարիների իր պատմության մեջ արտավիճների միջով։ Սմբլուր խմել է դառնության բաժակը, հաջավան արտնչել է աղետների ու հորձաների ներում։ Երբեմն խելահեղ միուսնախապության գործել է փախոստանոց ողբերգական և ցավալի իրականությունից։ Երբեմն նույնիսկ ասացի տակ է ապրել հարության ճշմարտացիությունը և խոր ցավերի ու վշտերի մեջ, հուսախաբության մեջ հաստատել անգամ Աստծո գոյության։ Բայց մեր ժամանակ միշտ շարունակել է ապավինել հարությանը և պայքարել։ Այսօր ևս մենք ողջություններ ենք հաղթանում։ Շարունակում ենք սևասանական ողջությունների հետևանքները և շարունակում ենք հանդիպել որվածած, անջախահաց, բայց արդեն սերացած հայացքներ ունեցող երեխաների։ Տեսնում ենք ցավից գալազող որտեղ կորույս մայրերի ցանկացած աչքեր, այլևս արցախահայերի վշտահար շերտեր, բանտերում ապօրինաբար պահվող, խոշտակվող գերիներ, սեփական երկու անպաշտպանությունից և չքավորությունից խորացած ու խեղճացած մարդիկ։ Եվ նույն ժամանակ այսօր Քրիստոսի Սուրբ Արությունից երկու հազար տարիներ հետո տեսնում ենք մարդկային ցավի և կարիքի նկատմամբ անտարբեր
ու սնախավ հոգիներ, որոնք իշխության ուղղացման գնով հարկ ու անձնական բարեկեցություն են ունենում։ Տեսնում ենք բարձր ամբիոններում ճամարկակով հռետորներ, որոնք իրապաշտության հանգարցների մեջ այլենադատություն, պատմական հիշողությունից հրաժարվում և ինքնաժրկում են կրում։ Տեսնում ենք խոսքի աչպարարներ, որոնք ազատության և արդիականության զարգացման մեջ սանձազարգություն են կրում։ Տեսնում ենք նաև ինքնահռչակ լուսավորիչներ, որոնք անկրթության հավաքակող շրջանամեսում իբրև թե գիտելիք և բարեկամություն են վաճառում։ Եվ հետաքրքիր է, սրանք բոլորը բացելու են այն ամենով, ինչի համար ըստ էության պետք է ամաչել։ Ամաչում են այն ամենից, ինչով պետք է բարձրանալ։ Այսպես է, պատիվն ու հարգանքը, անցյալ ու ներկա և ապագա հաջորդի հանգում մարմնապաշտության չենջավոր բաժինի մեջ։ Միթե այս ողբարի պատկերների առջև չի նսեմանում սուրբարության հրաշքը։ Ինչպես հավատալ, որպես չի սուրբարության խորհուրդը կյանք և տրպություն պիտի դառնան նաև այսօր մեզ համար այս վիճակներում։ Քույրեր և եղբայրներ, ես չունեմ խոսքեր ամոթելու ձեզ հարության ճշմարտացիության մեջ, չունեմ նաև բառեր հավաստիացնելու ձեզ հարյուրենական կյանքի իսկությանը։ Ունեմ միայն համոզում, որ չի կարող կյանքը սահմանափակվել անիմաստ ու ողբերգական մաղմամբ։ Ունեմ համոզում, որ չի կարող կյանքը հավաքվել գացով և ողբերգությամբ։ Չի կարող գերեզմանը դառնալ կյանքի ողջ ու ամբողջ էությունն ու բովանդակությունը։ Եվ վերջապես ունեմ համոզում, որ Հիսուս, նույն Հիսուս, որը չարչարվեց, խաչվեց, մահվան պատմվեց, հենց այդ նույն Հիսուս հարություն է։ Եվ հենց նրանով էլ Աստված։ Աստված չի կարող բանալ։ Եթե Աստված մեռած է, ուրեմն ընդունայն է մեր քարոզածը և Հիսուս է մեր հավատը։ Եվ մանրամասն մեր ողջ կյանքն ու ընթացքը։ Բայց քանի որ մանրամասն չէ մեր կյանքը, ուրեմն ճշմարիտ է Հիսուս հրաշքությունը և անշրջելի Աստծո լինելիությունն ու մասնակցությունն է։ Եվ վերջապես իհարկե ավելի դյուրին է հավատալ այն բանին, որ Աստված իրապես հարություն է ապրել, կամ հավատալ նրան, ընդունել այն, որ Աստված մահացավ։ Եվ ուրեմն գործողությունները վերացել կյանքի զորացման, սայթակելուց հետո վեր կանգնենք, վեր լինենք, մեղաչելուց հետո չտանտանենք հավատալարությունը, մերժենք նրա հավատությունը, մերժենք կասկածները, պայքարենք մեղքի մեր նախիքներս մեր մեջ, և հետո այլ տերերում և այլ տերերում, պայքարենք կյանքի համար, պայքարենք արժանապատվության համար, պայքարենք մեր հավատքի և ինքնության համար, պայքարենք առաջընթացի և կատարելագործման համար, և չկա պայքար մահը ամենուր։ Հարեցունն ամենուր է,
Հարությունն ամենուր է, երբ ամեն ժամ, երբ Աստված դառնում է առանցքը և կենտրոնում է։ Հարությունն այնտեղ է, ուր չկա ատելություն և ուր չկա թշնաման։ Հարությունն այնտեղ է, ուր խորտակվում է չարի պատնեշը և հարությունն այնտեղ է, ուր կենցում է միաբանությունը, ամերաշտությունը և բրկավորում է սերը։ Եվ ուրեմն ողորմյալ լինի Տիրոջ Սուրբ Հարությունը, թող բրդի Սուրբ Հարության շնորհները առատորեն սփռվեն արքայություններում և համակարգային այդ կյանքից ներս այժմ և հավիտյանս հավիտենից ամեն Քրիստոս արյա